Շաքարային դիաբետի, զարկերակային գերճնշման և արգանդի պարանոցի քաղցկեղի հետազոտում ու կանխարգելում։ Առողջապահության նախարարության կողմից իրականացվող վերահսկողական այս ծրագիրը երամյա է։ Նպատակն է հայտնաբերել ու կանխարգելել նշված հիվանդությունները վաղ շրջանում։ Դա վերաբերում է զարկերակային գերճնշմանը, վերաբերում է դիաբետին, սրանք մոտավորապես 35-68 տարեկան այդպես բնակության շրջանակներում և կանանց վերաբերվող 30-60 տարեկան կանանց շրջանակներ, կանանց այդ հասակի տարիքի կանանց կատարվում է շատ հետաքրքիր քննություն պարոնոցի քաղցկեղի պրոֆիլակտիկան կամ վաղ հայտնաբերման նպատակով։ 58 տարեկան Էմիլ Միքայելյանը տարհապում է սրտի իշեմիկ հիվանդությամբ։ Հաճախ է այցելում տարածքային պոլիկլինիկա հետազոտվելու և բժշկի հսկողության տակ գտնվելու նպատակով։ Նշում է, որ եթե վճարովի հիմունքներով իրականացվեր բուժզնությունը, հաստատ չէր կարողանա բժշկի դիմել։ Ոսես մի հեշ մարդը ի վիճակի չէր ամեն օրը գնալ հիվանդանոց ստուգվելու կամ դիմելու վարձով բժիշկների, ես շատ լավ ծրագիր է, շատ օգնում է։ Շատերը բնակչությունը վճարունակ չեն և դժվար թե կային հետազոտությունների համար, բայց հիմա որ անվճար է, մեծ ուրախությամբ, մեծ ցանկությամբ բոլորն էլ գալիս են, ում էլ կանչել են կամ թե իրենք ինքնուրույն եկել են։ Ծրագրի շրջանակներում 30-ից 60 տարեկան կանանց մոտ քաղցկեղի վաղ հայտնաբերման ուղված միջոցառումներ ևս անցկացվում են։ Դրանք հիմնականում ՊԱՊ թեստերի միջոցով են իրականացվում։ 59 տարեկան Գոհար Աթոյանը հերթական բուժզնությանն է եկել։ Գանգատներ չունի, բայց ապահովության համար ցանկանում է հետազոտվել։ Այսօր ինձ շաքարի անալիզ վերցրեցին, որպեսզի տեղեկություն իմանամ, թե շաքար ունեմ, ինչպես է խոլեստերինս, նախորդ նրանք պատրաստում են ամեն ինչ։ Ինձ տեղեկացրեցին, որ անպայման պետք է գնամ գինեկոլոգի մոտ։ Ճիշտ է, ես բողոքներ չունեմ, բայց նրանք պարտադիր ստուգումներ են կատարում։ Բարևցիս, Հալային բժշկուհին ստուգեց և ուղեկրեց ձեզ մոտ, որպեսզի ստուգեք։ 30-ից 60 տարեկան կանանց մենք ստուգում ենք, դա ազգային ծրագրի սկրինինգային մեթոդ է։ Անկախ նրանից կինը ունի քանգատներ սեռական օրգանների կողմից թե ոչ, մենք բոլորին կատարում ենք կորտիկային քննություն, ՊԱՊ թեստի միջոցով որոշում ենք նրա վիճակը։ 2015 թվականի հունվարից Հանրապետության բոլոր մարզերի պոլիկլինիկաներում և ամբուլատորիաներում անցկացվող սկրինինգային հետազոտությունները տվել են իրենց արդյունքը։ Շիրակի մարզում ծրագրի շրջանակներում հիպերտոնիայի և շաքարային դիաբետի հետազոտությունների մեջ նախատեսվել է ընդգրկել շուրջ 56,000 քաղաքացի 35-ից 68 տարիքային խմբում։ Այս ծրագրի համար բավական մեր մարզի առողջապահության համար շատ կարևոր նշանակություն ունի։ Դա մենք կհայտնաբերենք տարբեր տեսակի գերճնշումներ, հիվանդներ, որոնք երբևիցե չեն մտածել, որ իրենք տարապում են շաքարային դիաբետով և այլը։ Միտե սա լուրջ ծրագիր չի, սա շատ լուրջ ծրագիր է և սրահողվածություն առողջապահության համակարգում իրեն, այսպես ասած, լուրջ լուման կներդնի։ Մենք զբաղվում ենք այս հետազոտություններով և ես տեսնում եմ ինչպիսի աճ կա դրա, իսկ դա խոսում է այն մասին, որ մենք վաղաժամ վաղ հայտնաբերում ենք քաղցկեղի առաջնային փուլերը, որ չթողնենք, որ նա զարկանա։ Նախորդ տարի սկզբից մինչև դեկտեմբեր ամիսը Շիրակի մարզում իրականացվել է 5254 ՊԱՊ թեստի հետազոտություն, 20468 քաղաքացու մոտ իրականացվել է զարկերակային ճնշման հայտնաբերման սկրինինգ, իսկ 14772 քաղաքացու մոտ որոշվել է արյան մեջ գլյուկոզի մակարդակը։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։